Hoppe. Hoppe. Ավաճան քանի վիրավորա։ Վիրավորա առայժմ չկա, բայց ցուրտ։ Դա ասվալապտի։ Այո, դա որտեղ բալվիսի շատ է։ Արի։ Լուսերեստից, հա։ Ուղեղ էլի է դա։ Էստե ինչա վնաս է դա։ Հալի սախպել բարի, դուք լավ լնեք է, այս դեպքեր որ չլին լավա։ Ովշի չոր սավտոյալ, չէ։ Հրոքը դեմնա։ Դեմը որնա։ Հոլսնա այնա, որ է դեմից կարտանց։ Էսքո մնգեր, ժողոր ճան էսքո մելի։
Կարա, հա, բարձիկի ջարդը ասեց։ Կարա մարդ ու բան չէ։ Աստեղ մարդ ու բան չէ։ Ուտեն գնապանի պաստեղ։ Սերգե, Սերգե։ Հաշճան պրվետ ասեց։ Մյուսենա, չէ՞։ Կարդոմ նա վարվում էլի։
Aber in den Sarg ist mir abgeschlossen. Ich bin der Arsch. Ich bin Artan şan çeleng. Geli havaken. Atak kraka hangsirik artan. Բայց մի ջարդը ուժեղ նապորել մի տուր, տաս սախը տակ թապի նապորել։ Վերևից որ ջուլը ձեզ չի լնի, վերև բաշ չի։ Thank you.